Այսօր բազմաթիվ քաղաքացիներ բերման ենթարկվեցին, տեսանք ինչ կատարվեց նաև երիտասարդների գնում եւ կորենացիական բազմաթիվ բերման ենթարկվածների եղան։ Այս քայլով իշխանությունը ինչ է ցույց տալիս, բանակցությունների մասին խոսել արժի, թե բանակցություններն իսկ առայլևս չկան։ Ցավոք սրտի, մինչև հիմա էլ բանակցություններ չեն եղել, գործնական բանակցություններ չեն եղել։ Այն մարդկանցին, որոնց օգնությամբ ինչ որ բանակցություններ են վարվել, իրականում այդ մարդիկ միակողմանի պահանջ են ներկայացնել զինաթափվելու պահանջ են ներկայացնել։ Բանակցությունն այդպես չէ վարվում, բանակցությունը վարում է կողմերի դիրքը, ընդունելի է լինում բանակցողը կողմերի համար, երկու կողմերի համար էլ, եւ քննարկում են բանակցության թեման, իսկ բանակցության թեման դա զինված խմբի միակողմանի առաջարկը չէ, եկեք զինաթափվեք, հանձնվեք իրապահ մարմիններին, որ ձեզ հոշոտեն։ Դուք այստեղից պարբերաբար հորդորում եք, որպեսզի այնպիսի պահանջներ ներկայացվեն, որոնք պետք է կատարվեն, որոնք կատարման ենթակա են եւ կարող ենք համարել, որ կկատարվեն։ Դուք ընդհանրապես սասնածռերի պահանջները ներկայացրած համարում եք կատարման ենթարկա, նկատի ունեմ նաեւ նախագահի հրաժարականի մասով, նոր կառավարության ձևավորման մասով, որովհետեւ սա շղթայական ենթադրում է, որ խորհրդարանը պետք է լուծարել, ենթադրում է, որ դատական համակարգը պետք է զրոից վերակառուցել, այսինքն դուք Պետք է նոր պետություն կառուցենք, զարմանալի ոչինչ չկա։ Միանգամայն իրականանալի պահանջ է սասնածռերի ասածը, այս պահանջը ձևավորվել է մարմինի առել վերջին 25 տարվա ընթացքում եւ այսօր բյուրեղացել է։ Այսօր մենք հասկացել ենք, որ համակարգն է, որ մեր երկրի դժվարության պատճառը։ Սա արդեն հասկացել ենք։ Իսկ թե ինչպես պետք է դա անել, ես ուղղակի զարմացած եմ, որ դեռ կան մարդիկ, որոնք չեն պատկերացնում, որ երկրի ղեկավար Սերժ Սարգսյանը չի լինելու։ Մեր Փառք Աստծո, մեր ժողովրդի արգանդը չի չորացել եւ ունենք մենք թե առաջնորդներ, թե հերոսներ, թե խելոք մարդիկ, թե ազգի նվիրված, որոնք ամեն մեկը մի նախագահաց ու ԱԱՀԿ-ն այսօր տեսանյութեր էր հրապարակել, որտեղ նաև ցույց էր տրվում, որ որոշ անդամներ զինված խմբից իրենց կամքին հակառակ են այնտեղ պահվում եւ այսպես ասած խափված են։ Դուք ԱԱՀԿ-ն էր ցույց տալիս այդպեսի։ ԱԱՀԿ-ն թող աշխատում է ԿԳԲ-ի ոչով, այսինքն միակողմանի տեղեկատվություն։ Նու այդպես է աշխատում նաև նախագահի աթոռին նստածը, հավաքում է իր հավատարիմ լրագրողներին միակողմանի հերոստացույցի այն կողմում, էկրանի այն կողմում, ինչ մտքով անցնում է, ասում է իրական նախագահը կամ իրական տեղեկատվությունը, դուք ինձանից լավ պետք է իմանաք, երկու կողմ ունի, ասում եմ պատասխան ինագրության մասին է խոսքը։ Ես ձայնագրություն կա, այսօրվա տեխնիկա 21-րդ դարում ենք ապրում, տեխնիկական այնպիսի հնարավորություններ կա, որ կեղծել այդ մարդկանց ձայնը, այնպես որ ես, եթե դա մանավանդ հանրային կոչված, բայց իշխանության կողմից յուրացված հերոստա, ուղղակի տարածվել է, տեսանյութը պատրաստված է, տեսանյութը անվտանգության ծառայությունն է տարածել, թե որ կանալով, այնուամենայնիվ ես դրան չեմ հավատամ։ Ես վաղուց դադարել եմ հավատալ հանրային հերոստատեսությանը, վաղուց ես ազգային անվտանգության ծառայությունը համարում եմ ոչ մեր պետության, մեր ժողովրդի շահերի արտահայտիչը, այնպես որ մանիպուլյացիաներ են։ Ես դրան չեմ վստահում։ Նրանք հայտարարեցին, թե իբրև գրոհով վերցրել են Պավլիկ Մանուկյանին, խփել մեկ մյուսը։ Պարզվեց, որ դավադիր գնդակով, դավադիր կերպով են այդ տղային բանակցության են կանչում եւ գնդակահարում։ Սա է այս իշխանության կամ այս ոստիկանության գործելա ոճը։ Սրանք ԿԳԲ-ի ժառանգորդներն են, սրանք դեռ չեն հասկացել, որ իրենց կերակրողը իրենց ժողովուրդն է։ Իսկ բժիշկների մասով, ինչու են բժիշկներին պատանդ վերցրել։ Իսկ բժիշկները բողոքել են, ընդհանրապես բժիշկների հարցով ասեմ, պետությունը պատասխանատու է իր քաղաքացու համար, եթե նույնիսկ քաղաքացին ծմահ բանտարկված է դատարանով։ Խնդիրն այն է, որ սահմանապակում է միայն հանցանքը, հանցանքի կամ հանցանք ապացուցելու սահմանապակում է միայն քաղաքացու
իրավունքները մասնակիորեն, մնացած իրավունքները կամ պետության պարտականությունը այդ քաղաքացու մասին հոգ տանել եւ պաշտպանել մնում են։ Տվյալ դեպքում պետությունը իր ֆունկցիան չի կատարում։ Պետությունը, չգիտեմ ինչ հայտարարություններ անելով, չի կատարում իր ֆունկցիան։ Այն է քաղաքացու ժամանակին բժշկական անհրաժեշտ շտապ օգնությունը ցույց տալ, սոցիալական օգնությունը, կենսապայմաններ ապահովելը, այսպիսի պայմանները։ Շրջանառվում է, որ այսօր մի շարք անդամներ հանձնվել են։ Չի կատարվում։ Քաղաքացին, եթե ասում է բժիշկ, դու եկել ես, լավ ես արել, ես քո կարիքը ունեմ։ Ես քո կարիքը ունեմ։ Իմ կարծիքով նրանք այսպես են բժիշկներին ասել. հաջորդ բրիգադը գա, այս մի բրիգադը գնա։ Բայց մենք ներսում եթե վիրավոր ունենք, բուժողության կարիքով մարդ ունենք, ես չեմ հասկանում, բժիշկը իր պետք է իր պարտականությունը, ինչու չեն թողնում հիվանդանոց տեղափոխեն, եւ նաեւ այսօր նաեւ ակտիվորի շրջանառվեց, որ մի շարք անդամներ խմբից պատրաստվում են հանձնվել։ Առաջին հերթին պետք է վիրավորին ասել, ուզում ես գնալ հիվանդանոց, տեսեք, երկար ժամանակ իշխանությունն ասում էր, որ այնտեղ վիրավոր կա, իբրև այդ վիրավորին չեն տվել, տալիս, իսկ գիշերը Պավել Մանուկյան ինչպես է խփվել, ինչպես է վիրավորվել, բանակցություն է գնացել, նա պետք է մոտենար բժիշկ տաների իր հետ եւ խփվել է դավադիր գնդակով, դավադիր կերպով, այնպես որ միակողմանի մեղադրելը եւ դա երկար է տևելու, իշխանությունը թող տղամարդ լինի, տեղեկատվության հնարավորություն տա տղաներին, այն ժամանակ մենք ճշմարտությունը կլսենք, գոնե հնարավոր լինի այնտեղ եղած մարդիկ իրենց հարազատների հետ շփվեն, բայց իշխանությունը միակողմանի լուրեր է տարածում, միակողմանի հայտարարություններ, տեսանյութեր, վիդեո մոնտաժներ, ձայնային մոնտաժներ, սրանով տեղեկատվություն չի կարելի համարել, սրանք միակողմանի աղբ են, ճշմարտության կեսը երբեք ճշմարտություն չի։